Ուրեմն բարև բոլորին, ես Ալինան եմ։ Սիրելի հետևորդներ, նախորդ սերիայում մենք գնացել էինք այն կողմ և գտել էինք Հայնի ծիլների։ Իսկ այսօր, սիրելի հետևորդներ, մենք ուղևորվելու ենք դեպի այն կողմ։ Ես արդեն չեմ ուզում ժամանակ ծախսել, որովհետև ինձ շատ հետաքրքիր է, ասեմ ինչու եմ այսքան արագացնում այս ամեն ինչը, որովհետև ես մի քարտեզում գտել եմ մի սակրովիշա այդտեղ և ես շատ հույս ունեմ, որ դա ճիշտ է և ես անպայման դա կգտնեմ։ Ես իհարկե մի քիչ волнуюсь, մոռացել եմ այդ բառը հայերեն, խնդրում եմ օգնեք էլի։ Ինձ թվում է ես ճիշտ եմ եկել, ինձ մնաց միայն գտնել, թե ուր կարող են լինել սակրովիշաներ։ Դուք էլ սա տեսաք։ Սա չէ, այ, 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 սա, սիրելի հետևորդներ։ Տեսնում եք, սա միայն ինձ չի թվում։ Սա վստահ եմ, որ ձեզ էլ է։ Սիրելի հետևորդներ, ես այս ամեն ինչը չեմ կարող ուղղակի միանգամից տանել, բայց ես հիմա ինչ անեմ։ Լավ, կարևորը սա շատ հեռու չէ։ Ես շոկի մեջ եմ։ Կարևորը սա մոտիկ է, սիրելի հետևորդներ, ես շոկի մեջ եմ, ուղղակի ես շոկի մեջ եմ։ Ալմազներ, պրոստը նայեք ինչ շատ է։ Ի դեպ, սիրելի հետևորդներ, դուք գիտեք, թե այ սրանք, այ սրանք ինչ են։ Ես չգիտեմ, խնդրում եմ, եթե գիտեք, ապա գրեք կոմենտներում, որովհետև ես անկեղծ չգիտեմ դրանք ինչ են։ Իսկ ես, սիրելի հետևորդներ, ես երջանիկ տրամադրությամբ հիմա վերադառնում եմ իմ տուն, որովհետև ես գտել եմ ահա այսպիսի սակրովիշաներ, ես վերջապես հասա իմ ուզածին երրորդ սերիայում։ Ես չէի պատկերացնում, որ ամեն ինչ այսքան արագ է լինելու, բայց դեռ մի շտապեք ավարտին մտածել, որ ավարտվում է սերիալը, որովհետև դեռ մենք շատ ճամփորդություններ ենք ունենալու անելու, որովհետև դեռ սա ընդամենը սկիզբն է։ Իսկ ես, հետևորդներ, շտապ եմ տուն։ Ահա և ես հասնում եմ արդեն։ Սիրելի հետևորդներ, ինչքան եմ ես վախենում, չեմ վախենում, ավելի շուտ волнуюсь, որովհետև ես այս ամեն ինչ պետք է պարզապես տեղավորեմ ինչ-որ մի ձևով։ Ես պետք է, ես ապշած եմ, ես ուղղակի ապշած եմ, սիրելի հետևորդներ։ Հիմա ես ցույց կտամ, թե ես նախորդ անգամ ինչեր էի, չէ, լավ, լավ, դա կթողնեմ մյուս սերիայի համար, որ ձեզ լինի մի քիչ հետաքրքիր, մի մտածեք, որ դրանք սրանք են։ Ոչ, դրանք սրանք չեն, բայց ինչու չէ, մոտ եք։ Ի դեպ, այս գրքի ես այդպես նշումներ չարեցի, բայց անպայման ես այսօր կնստեմ, գիշերը կանեմ քնելուց առաջ, որտեղ ես դեռ մի քանի օր անցկացնելու եմ այստեղ, ինչպես հասկացաք, դե ինչ, հետևորդներ, ես շտապեմ այն ամենը վերցնելու, որովհետև ինչպես հասկացաք, այդ ամենը իմն է, բայց Էնդերմեն, ես վախենում եմ։ Սիրելի հետևորդներ, ուրեմն մենք համարյա հասնում ենք, ես վազում եմ, ուղղակի վազում եմ, որովհետև ահավոր երջանիկ է, բայց սիրելի հետևորդներ, ես կարծում եմ, որ պետք է այդ իրերը անպայման կիսվել ժիտիլների հետ, որովհետև ամեն դեպքում նրանք մեր գյուղացին են և հետո ես այդ ամենը մենակով ինչպես եմ վատնելու, ես պարզապես դա չեմ կարող, այնպես որ ես կարծում եմ, որ անպայման պետք է, որ ես այս ամեն ինչը կիսվեմ գյուղացիների հետ, ի դեպ, գրեք, թե սրանք ինչեր են, ինձ շատ հետաքրքիր է, որովհետև ես անկեղծ չգիտեմ, թե դա ինչ է, գնացք, ռելս, դինամիտ, սալյուտներ, այ սա ինձ հաստատ ուրախացրեց, իսկ սունդուկը ես կթողնեմ այստեղ, սիրելի հետևորդներ, ես չեք պատկերացնի ինչ ուրախ եմ, դե ինչ, ես հիմա արագ վերադառնում եմ հետ, չընկնեմ մնացել, որովհետև ես, մի մոռացեք, սիրելի հետևորդներ, ես նուբ եմ։ Ես համարյա հասնում եմ տուն։ Սիրելի հետևորդներ, սա սերիա 3-ն էր, ճամփորդություն ջրի տակ, իսկ մենք կհանդիպենք արդեն չորրորդ սերիայում։ Դե ինչ, սիրելի հետևորդներ, ուրախ էի ձեզ տեսնել իմ ալիքում։ Ի դեպ, երրորդ մասը և առաջին մասը, երկրորդ և առաջին մասերը կարող եք նայել գնալով նկարագրության բաժին։ Շնորհակալություն դիտելու համար, սիրելի հետևորդներ։ Պակա, պակա բոլորին։